Մինչ ողջ աշխարհում Ադրբեջանի դեսպանատների դիմաց բողոքի ակցիաներ են ընթանում, տարբեր երկրներ ու միջազգային կազմակերպություններ ընդունում են բանաձևեր ընդդեմ Ադրբեջանի, Հայաստանի խորհրդարանը նույնիսկ վախենում է ծպտուն հանել ռազմագերիների թեմայով։ Այսօր խորհրդարանում ընդդիմություն առաջարկում էր գերիների վերաբերյալ հայտարարություն ընդունել, սակայն ԿՊԱԿ-ները Ջայլամի քաղաքականությանը տուրք տալով լքեցին նիստերի դարլիճը, չմասնակցելով նիստին։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Ռուստամյանը շոկի մեջ է, որովհետև նման վարք են ցուցաբերել ոչ թե Ադրբեջանի Միլի Մեջլիսի, այլ Հայաստանի խորհրդարանականները։ Ես ճիշտ ասած, ինչ որ առումով շոկի մեջ եմ, որ մեր ազգային ժողովը դա ես երևի վատ երազում էլ չէի տեսնի։ 20 տարուց ավելի երևի պատգամավորական կենսագրություն ունեն, բայց ես չէի պատկերացնի, որ մի ժողով, որը կոչվում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողով, այս հարցը կարող է ոչ միայն դարձնի իմ ու քո հարց, այլ մերժի ուղակի։ Սենց կարար լիներ այո Միլի Մեջլիսում։ Մենք մոտարապես նույն պատկերը կունենայինք, եթե մեզ թողեին ընդեղ, ասենք, անգամ ասում են քննարկում չի, լսումներ են։ Մենք լսումներ անենք, այնտեղ կձերբակալեին, մեզ կտանեին։ Բայց ստեղ փաստորեն մենք ունենք մի իրավիճակ, որ ռազմագերիների հարցը, որը մեր կենսական խնդիրների հետ է, մեր արժանապատվության հարցն է։ Անգամ մարդկանց լեզուն պատտվում է, ասի, որ ընդդիմությունը դա անում է թքած ունենալով նրանց ճակատագրի վրա։ Այսինքն, մենք այնտեղ ունենք մեր մոտիկ ընկերները, որ այսօր գտնվում են բանտերում։ Եղբայրը մեր Գեղամ Մանուկյանը, ուրեմն թքած ունի իր եղբոր ճակատագրի վրա։ Ես թքած ունեմ մեր բյուրոյի ընկերոջ Դավիթ Իշխանյանի ճակատագրի վրա։ Լավ, կարելի է այդ աստիճանի անամութ հայտարարություններ անել։ ԿՊԱԿ-ների պարզաբանումն այն էր, թե իբրև կառավարությունն աշխատում է գերիների վերադարձի ուղղությամբ և կարիքը չկա, որ խորհրդարանն էլ խառնվի։ Արմեն Ռուստամյանը վերջիններից հիշեցնում է, որ բացի գործադիր իշխանության դիվանագիտությունից կա նաև խորհրդարանական դիվանագիտություն։ Կառավարությունը աշխատում է, ոչ ոք չի խանգարում ազգային ժողովն էլ աշխատի։ Հասկանում եք, ես բացատրեցի, 3 մակարդակ կա դիվանագիտական։ 3 մակարդակով պետք է նույն բանն անենք, բայց ամեն մեկն ունեն իրենց ինքնուրույն ազատությունը։ Կա պաշտոնական մակարդակ, կառավարությունն աշխատում, բայց թող գնա աշխատի, կուլիսների հետևում ինչ անում եւ այլ եւ այլ։ Կա խորհրդարանական մակարդակ, որ խորհրդարանը մի քիչ ավելի ազատ է եւ կարող է իր հայտարարություններով նպաստել, լրացնել, ոչ թե ասում ենք մեկի փոխարինելու մասին, դրա մասին չի խոսքը։ Եվ կա երրորդը, ժողովրդային դիվանագիտությունը, որը փաստորեն այս երկուսը մենք չունենք, պաշտոնականը եւ խորհրդարանականը չունենք, որովհետեւ դրանք իրենց հետ նույնացրել են մեր կառավարությունը, ոնց կարող ենք ուրիշ բան ասել, այսինքն դրանով իրենք հաստատում են, որ այս երկրում անձիշխանություն է, գործադիրի իշխանությունն է։ Մենակ ունենք ժողովրդային մակարդակը, որն էլ դրսևորվում է։ Միրաց բացատրեցինք, թե տեսեք ինչքան մեծ զորաշարժը առաջացել։ Մենք կտպենք, այսինքն հրապարակում ենք, բայց շարունակություն դա ունի, անընդհատ այդ ցանկը հրապարակենք, թե ովքեր են միացել հենց այս պահանջին։ Ինչպիսի կարևոր կազմակերպություններ, Եվրոխորհրդարանն եք ծանոթ, բայց մնացած ինչպիսի մեծ աշխատանք է կատարվել այս ուղղությամբ։ Եվ բոլորը մեզ միաձայն ասում են, մեր գործերը շատ ավելի մեծ թափ կստանա, եթե այո պաշտոնապես Հայաստանը հնչեցնի իր մոտեցումը։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը ուշադրություն է հրավիրում այն հանգամանքի վրա, որ հայտարարության տեքստը, որը նախորդ տրվել էր նաև իշխող քաղաքական ուժին, որևէ բովանդակային քննարկման չդրվեց։ Իշխանությունը որևէ բան չուներ ասելու հայտարարության տեքստի հետ կապված։ Հիմնական զեկուցողի այս պարագայում իմ հիմնական զեկուցի հետ կապված այն ընթացակարգերի, որոնք անցել էր եւ այդտեղ ներկայացված էր ամբողջ փաթեթավորումը, թե ինչու էր այս հրատապ քննարկումը խորհրդանում անցկացում եւ այլն։ Իշխանությունը ուներ քաղաքական որոշում դրան դեմ քվեարկելու, այս պարագայում դա արդ այդպես պարզապես չքվեարկելու, որտեղ նրա չքվեարկելը ըստ էության դեմ քվեարկություն էր դիտվում, եւ նախագիծը, որը հայտարարության ձևով ներկայացվեց, պարզապես տապալվեց։ Ընդդիմադիրների կարծիքով ԿՊԱԿ-ների նման վարկագծի պատճառը Իլհամ Ալիևի նկատմամբ վախն է, տպավորությունը, որ Ալիևը պատանդ է վերցրել ոչ թե Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը, այլ Նիկոլ Փաշինյանին։ Կորյուն Սիմոնյան, Հարութ Ապրեսյան, Երկիրն Այսօր։